Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Պարոն Ռուբինյան, ինչպես պարոն Աղաջանյանը հարցրեց ինձ եւ ես պատասխանեցի, այո, եթե լինի դատական ակտ, որը հաստատի հանցագործության առկայությունը, ես ինքս եմ դատապարտելու այդ ամենը։ Հիմա դուք պատրաստ լինելու եք, եթե այս մեղադրանքները փշրվելուց հետո հաստատվի, որ այդպիսի բան չկա, հրապարակային ներողություն խնդրել ձեր արտահայտությունների համար։ Լավ հարց է տալիս, դուք Չարչյանին դատապարտում եք։ Լավ, բայց մի ընդհատեք, մի ընդհատեք, պարոն, մի ընդհատեք, մի ընդհատեք, մի ընդհատեք մի վայրկյան։ Հիմա պարոն Մինասյան հարցը տվեց, պատասխանում եմ։ Պարոն Մինասյան, այո, բայց երկրորդը։ Հիմա ճիշտ է ասում։ Չարչյանը դատապարտված է, Միքայել Աջապահյանը դատապարտված է ռազմական հեղաշրջման կոչ անելու համար։ Ինչը ոչ։ Լավ, երբ որ մտնի, Չարչյանը, լավ, Չարչյանը։ Հիմա ձեզ հրավիրում եմ այս ամբիոնի մոտ, խնդրում եմ, սա ինձ հեսա կհերթագրվեք։ Եվ եկեք ստեղից դատապարտեք, որ ձեր խմբակցության նախկին անդամ Չարչյանը ընտրությունների ժամանակ 2021 թվականի փաստորեն հանցագործություն ա կատարել ի օգուտ ձեր խմբակցության։ Սպասում եմ ձեզ այստեղ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Կարող չհերթագրվեք, հիմա էլ արձագանքով դատապարտեք։ Արձագանք համեցեք։ Պարոն Ռուբինյան, նախ ես խոսում եմ օրինական ուժի մեջ մտած դատական ակտերի մասին, մի րոպե։ Օրինական ուժի մեջ մտած դատական ակտերի մասին։ Անպայման կպարզեմ, օրինական ուժի մեջ մտած է, թե ոչ։ Խոսքը Աջապանյանի մասին երբ որ ասում եք, ինքը ուժի մեջ մտած չի անգամ։ Լավ, Ավելի, մի վայրկյան, մի վայրկյան, դուք պատասխանի, փառք Աստծո, սա հնարավորություն ձեր ձեռքն է, այնտեղ, ստեղ, այնտեղ, բոլոր տեղերում։ Երբ որ խոսքը գնում է հետևյալի մասին, նույնիսկ այսօրվա դատական համակարգի պայմաններում եմ ասում, օրինական ուժի մեջ մտած դատական ակտով, եթե ապացուցվի կամ չհաստատվի այդ մեղադրանքները, որոնք հնչեցնում են մարդկանց հասցեին, դուք հրապարակային ներողություն կխնդրեք, թե ոչ։ Ասում եմ այո, բայց դուք Շնորհակալություն։ Լավ, հիմա ես արձագանքում եմ։ Պարոն Մինասյան, ինչ եք նույն հարցը երկու անգամ տալիս։ Ասում եմ, կխնդրեմ ես, այո։ Հիմա, քանի որ օգտագործեցիք ցավոք ձեր արձագանքը եւ չդատապարտեցիք Չարչյանին իր արած հանցագործության համար, խնդրում եմ, գրանցվեք ստեղ, եկեք եւ դատապարտեք։ Շատ լավ, դատական ակտերը հեսա կստուգենք, պարոն Վարդանյան, որ խնդրեմ այս ընթացքում կստուգեք, դատական ակտ կա պարոն Չարչյանի վերաբերյալ, վճիռը ուժի մեջ մտած ա, թե չէ։ Արագ անենք, որպեսզի ժամանակ չանցնի։ Պարոն Մինասյանին հրավիրենք ստեղից մի հատ դատապարտի։ Շնորհակալություն։